Պաշտոնը գումի շու կամ իր օկտանգա հա։ Դե ո՞տեղ գումի շու կայում։ Նո, սենց մանրերը, չէ՞ բայց ձմերուկը 150 դրամ է։ Կարելի է դա քննարկել։ Հիմա չէ, էլի խնդրում եմ գործ ունեմ։ Դուշ։ Բարում գնի չարժի։ Հապսորժը թանգա, իտ պամիտորը սողորական թանգա։ Եվ բատր ճանգա։ Հավիսում բատր ճանգա։ Բանում գումում 300 գրամ էր։ Ջերմոցային դաշտային հարաբերություն կան։ Դաշտին ավել է ժանա, մի բար ինչ արժի։ 400 էտա։ Մենք ասենք էժանոց է ավելի։ Բանի դիպար թակելու սեզոնն է, թե էլը չէ։ Հա, արդեն սկսել եմ պամիդոր դիպար թակելու։ Էժանոցներ, աղմուկներ, էժանոց կա, էժանոց։ Որտեղ է էժանոցը։ Էս մանրները մեջը, տեղ չունենք էլի արդեն։ Հա, ցույց տուր։ Այսինքն, մենք դնում ենք ասենք 100-ից մի քիչ։ Եթե սա Եղբայր, ես կարմիր բիբար ինչ արժի։ 400 դրամ։ Ես պամիդորը երբ է այսքան, երբանից է այսքան։ Ես պամիդորը նկատում եմ ավելի թանկ ա եղել, թե ավելի էժան ա եղել թանկացել։ Ավելի հիմի ավելի ա էժանացել։ Այս խեյա 650 դրամ։ Ջերմոցի։ Ես բանա չելի, բան տենցա, դոշեր չելի։ Սա դաշտի բան։ Բայց մի ջոկերով կարող ապրեմ, հա, նաև ջոկին ես կարող ապրեմ, թե չէ։ Համենա մի կաշկան, բան չկա, ուզում եմ իմանալ ինչ ա պատահ։ Էսը 400 դրամ։ Էսը 1500 դրամ, բայց ոնց որ շուտվա է, հա, արդեն չի վաճառվել նորմալ։ Խնձորը։ Խնձորը դե 750, բայց ես տեղական, չէ՞ ես տեղական, տրսիվ է, շատ են տարբերվում գները, պաստորեն, գումի ձմերուկը 150, դեմյոն ես բանկա, որ գումում ավելի էժանա, բանկա ավելի թանկա։ Իսկ հետո ձմերուկը ուսին, տեղից են, ինչի տեղից, վաճարքի, ուրտեղ որ ինքա աճում, համբեր էլի։ Բայց ինձ որ մի քիչ մանրը ծախում են չկա այդ մեր մոտ էլ կա հա որը ինձ ինչ-ի 60 60 60 60 դրամով ծմերուկ կա գնացիք նկարը հա
պատրճանը ահագին է նա։ Էս Հայաստանի է։ Բրոկոլի դիմնի ոչ դուրն է, ավարա չի փոխ։ Բարև ձեզ։ Թանգացել է գյուղ մթերքը, հա։ Բայց որը սկսենք բոլորը կուզենան, են նկարվեն, այդքան ժամանակ չունենք։ Դա դուք աշխատեն, եք այդ կողմն արդյունք։ Բայց։ 110 դրամ։ Մի քիչ էլ ասել լավ է։ Այս փակել եք ներ խան։ Հեղափոխվել եք նոր քվարտիրա։ Ապուճուրացրել եք։ Հա, փոխիացրել եք։ Դեմսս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 
Ցույցն այդի է 190 դրամով է, բայց այդքան էլ լավը չի։ Սա մի քիչ։ Հա՞։ Մեջինը լավ։ Մեջինը ի՞նչ նկատի։ Այն նկատյունը ավելորդ ցախմախ չի։ Հա։ Հա, բայց համով ապրանքային տեսք է քան լավ։ Հա, տաղարն իր վիդը դաշտինը լավ չի։ Էս դաշտի է։ Բոլորն են էս բաժին դաշտությունը։ Ստեղ տեստեղ ավելի։ Պաստորին երրորդ մասում իրող պամիդորը, այսինքն ոչ թե էժան է, այլ գնային ընտրությունը ավելի մեծ է։ Բարունգը էս ինչա 250 200 Իսկ են էս սրանք թանկ են ավելի։ 450 Այս ամեն 650 գումում օրինակ 600-ից սկսում ես այս բարունգը։ Սունկի գները ոնց եղել են, այնց էլ մնացել է, չէ՞ պաստորեն։ Սեզոնի հետ էլ կապ չունի։ Այս տարի չփոփոխվեց, ինքը դարձել մնաց։ Հա պետք է իջներ։ Ամեն դեպքում անցած տարիների համեմատ այս տարի դարձել մնաց։ Բանը դիվարը փակ։ Էս ինչ արժի։ Էս մեծը։ 450 Տեղում ենք ավելի մեծ։ Հա, բայց դե թանկ է, չէ՞, փակելու համար։ Փակելու համար ներողություն։ Փակելու համար թանկ է, չէ՞։ Դա էլ է փակելու սեզոնը։ Կարող է լինել։ Այսինքն կարմիր բիբարը դեռ նոր է դարձել։ Լավ, լավ է կնհանգում։ Մենք շատ ավելի դուք ոնց եք։ Այդպես գնացեք։ Ինչ որ առումով ճիշտ էր, որ երրորդ մասում գնային իրավիճակը ավելի լավն է։ Ով ա ստեղի։ Բարև ձեզ։ Ում նա է սապրում։ Ա, ձեր նա դուք եք բերել։ Իրանց նա է։
պիտի նկարեմ դուխով։ Դուխով ես պիտի նկարեմ ձեզ։ Մարիա, չեմ կարող բոլորի հետ նկարվեմ, շնորհակալ։ Հա, նկատես նկարվեցի։ Լավ։